իմ սիրած, դավանդավոր արվեստագետ դերասանը, որը նկարանվել է ֆիլմում, ֆիլմը չի տեսել, չէ՞։ Այո, չեմ տեսել։ Դե երկու նախադասությամբ իմ բան ասեք։ Ես ֆիլմի մասին ոչինչ ասել չեմ կարող, ես կարող եմ ասել այն խմբի մասին, որը աշխատել է այս ֆիլմում նրա, և վստահ եմ, որ այս ֆիլմը շատ լավ ֆիլմ պետք է լինի, ես դատում եմ ստեղծագործական կազմի և հենց նվիրումի մասին, նվիրումով եմ դատում, որով նկարվել է այս ֆիլմը։ Ես վստահ եմ, որ դուք լավ դրամատուրգիայով և ոգևորված դուրս կգաք դահլիճից։ Շնորհակալություն, ստեղ եք, շնորհակալություն, որ դուք ձեր աշխատանքը ոչինչ չարժի։ Շնորհակալություն։ Երբ այս պայն ուսում եմ իր խոսքով ավարտի ամփոփի թեման, որպեսի դիտեք ֆիլմը, հենց ինքը ֆիլմի և պրոդյուսերը և գլխավոր դերակատար, բայց ինձ համար թանկ ընկեր և ամենակարևորը մի մարզիկ, միշտ սիրում եմ ասել, որը չունի պարտություն ինձ համար, աշխարհի չեմպիոն իմ լավագույն ընկերոջը, Կամո Օնանյան։ Սիրելի հանդիսատես, ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ, որ ներկա եք։ Այո, լրիվ ուրիշ բան էինք կազմակերպել, այն էլ ինչ-որ հեղավերեք այսօր թույլ չտվեց, բայց ինչ-որ է կարևորը ֆիլմն է, հուսով եմ, որ կհավանեք։ Ֆիլմը, ասեմ, նկարահանվել է 4 երկրներում՝ Հայաստան, Վրաստան, Ռուսաստան, Թուրքիա, ցուցադրվել է 12 երկրներում։ Ֆիլմի պրեմիերան եղել է Հայաստանում 2018 թվականի հոկտեմբերի 25-ին։ Նաև նշեմ, որ 7 հայկական քաղաքներում անվճար է ֆիլմը ցուցադրվել։ Բոլորիս հաճելի դիտում, հուսով եմ կհավանեք։ Շնորհակալ եմ։